Կովկասը գետ քաղաքագետ Ստանիսլավ Տարասովն անդրադարձել է նախորդային Բաքվի վերահսկողության տակ անցած Զանգելանի շրջանում Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահներ Ալիևի եւ Էրդողանի հանդիպմանը։ Ըստ քաղաքագետի այս անգամ Էրդողանի այս նախընտրում է երկու երկրի նախագահների այսպես կոչված Զանգեզուրի Միջանցկի, Հորադիզ Միջնավան Աղբենդ եւ Ահմեդ Բեյլի Վարանդա Շուշի ավտոճանապարհների հիմնարկեքը գցելու ցանկության, ինչպես նաեւ Վարանդայում օթանավակայանի բացման արարողության հետ։ Տարասովը հավելում է, որ մի շարք փորձագետների կարծիքով այս այցի պատճառները այլ են։ Բանն այն է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն ակնարկել է որոշակի գործընթացի մասին, որն անցնում է Մոսկվա-Անկարա-Բաքու-Երևան փոխհարաբերությունների գծով։ Խոսելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև փոխհարաբերությունների մասին, Պուտինն ասել է հետեւյալը. Ամենակարևորն այս պահին սահմանին իրավիճակի վերջնական կարգավորումն է։ Այստեղ իհարկե առանց Ռուսաստանի մասնակցության անհնար է ինչ-որ բան անել։ Այստեղ մեզ ոչ ոք պետք չէ երկու կողմից եւ Ռուսաստանից բացի։ Ակնհայտ է, որ այս արտահայտությունը հուշում է, որ սահմանազատման գործընթացը կարելի է գլուխ բերել նաև առանց Թուրքիայի մասնակցության, նկատում է Տարասովը։ Մոսկվայի երկրորդ սկզբունքային դիրքորոշումն ըստ քաղաքագետի այն է, որ նա չի բացառում համագործակցությունը Մինսկի խմբի բազմակողմանի ձևաչափի շրջանակում։ Դա դիվանագիտական ժեստ չէ, քանի որ անհասկանալի է, թե ինչպես կորոշվի Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների հարցի լուծման պարագայում։ Ինչ դեր է հատկացվելու այդ գործում Մինսկի խմբին, որը վերսկսել է իր գործունեությունը եւ խաղաղության առաջարկների ինչ որ նոր փաթեթ է պատրաստում։ Արդյոք այդ գործընթացը կհամատեղվի սահմանազատման գործընթացի հետ, հատկապես որ Մինսկի խմբի համանախագահները պաշտոնական մակարդակում չեն հանել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցն իրենց օրակարգից, նկատում է Տարասովը։ Սկզբունքորեն երեք դիրքորոշումն էլ հնարավոր կլիներ միավորել միասնական փաթեթային համաձայնագրում, սակայն այստեղ ևս ինտրիգ կա։ Հարցն այն է, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո Անկարան և Երևանը սկսել են ազդակներ փոխանակել դիվանագիտական հարաբերությունների հնարավոր վերականգնման մասին, նշում է փորձագետը մեջբերելով Էրդողանի երեք առած հայտարարությունը։ Ադրբեջանի նկատմամբ անկեղծ կամք դրսևորելու պայմաններում Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում այլևս որևէ խոչընդոտ չի լինի։ Շատ կարևոր է, որ սահմանները հստակեցվեն և փոխադարձ ճանաչվեն, ասել է Էրդողանը։ Ըստ Տարասովի դա նշանակում է, որ Ալիևն Էրդողանին զրկել է Անդրկովկասում քաղաքականապես ինքնուրույն մանևրելու հնարավորությունից։ Միևնույն ժամանակ փորձագետը մատնանշում է, որ Երևանի և Անկարայի միջև հարաբերությունների կարգավորման հարցում որպես միջնորդ է հանդես գալիս Վրաստանը, այդ գործընթացից դուրս թողնելով Բաքվին։ Ստացվում է, որ Ալիևն ու Էրդողանը հանդիպման ընթացքում քննարկելու շատ բան են ունեցել, չէ՞ որ Հայաստանի հետ հարաբերություններ ձևավորելու փորձերն առանց Ռուսաստանի մասնակցության իրենց մոտ չեն ստացվում։ Ինչ վերաբերում է Մոսկվային, ապա հնարավոր համարելով Թուրքիա-Ադրբեջան ռազմաքաղաքական դաշինքից եկող հավանական ռիսկերը, Ռուսաստանն Անդրկովկասում իր արտաքին քաղաքականության նոր մոդել է կառուցում։ Ըստ Տարասովի դրա գլխավոր իմաստը երկրորդական հարցերում զիջումներ անելն է, սակայն ոչ մի հետքայլ Ռուսաստանի համար իսկապես կարևոր առաջնային հարցերում։ Ինչ կլինի հետագայում կհասկանանք Մոսկվայի, Անկարայի, Բաքվի և Երևանի վարքից։Հոկտեմբերի 26-ը Հայաստանի միջազգային հարաբերությունների պատմության համար կարող է դառնալ նշանակալի օր, քանի որ այդ օրն առաջին անգամ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյան տվյալ պարագայում նախագահ Արմեն Սարգսյանն այս կատարեց Սաուդյան Արաբիայի թագավորություն։ Բանն այն է, որ Հայաստանի անկախությունից ի վեր Հայաստանն ու Սաուդյան չեն հաստատել դիվանագիտական հարաբերություն։ Պատճառը այս դեպքում Սաուդյան կողմի դիրքորոշումն է, որով նրանք Արցախյան հարցում աջակցում էին Ադրբեջանին։ Իհարկե, վերջին տասնամյակում, չնայած դիվանագիտական հարաբերությունների շարունակվող բացակայությանը, Հայաստանի և Սաուդյան Արաբիայի միջև ձևավորվեց շնորհավորական ուղերձների փոխանակման պրակտիկա։ Սակայն առ այսօր բանն իհարկե ուղերձներից այն կողմ չեր անցել, եթե չհաշվենք օրինակ այն, որ 2018-ի հունիսին Մոսկվայում մեկնարկած ֆուտբոլի աշխարհի առաջնության բացման արարողությանը, ինչ որ պահի մեկ սեղանի շուրջ էին Հայաստանի վարչապետն ու Սաուդյան Արաբիայի թագաժառանգը։ Այժմ ահա, Հայաստանի ու Սաուդյան Արաբիայի միջև տեղի է ունենում պատմական իրադարձություն՝ Հայաստանի նախագահի առաջին այցը Էր-Ռիադ։
խոսել թե արաբական եւ իսլամական աշխարհում, թե ընդհանրապես ռեգիոնալ լայն քաղաքականության համատեքստում Սաուդյան Արաբիայի կարևոր դերակատարության եւ նշանակալի խաղացողներից մեկը լինելու մասին այսօր թերևս ավելորդ է։ Ըստ այդմ կասկածից վեր է, որ Սաուդյան ուղղությամբ աշխատանքը Հայաստանի համար ունի թե տնտեսական, թե ռազմաքաղաքական անվտանգային կարևոր իմաստ։ İhakke առաջին աշխատանքային այցի պատմականությունն ընդգծելով պետք չէ շտապել անել հերո գնացող հետևություններ, քանի որ հայ-սաուդական հարաբերության խորացումը պետք է անցնի թերևս երկար ճանապարհ, առավել ևս որ կասկած չկա, թե դրա հանդեպ ինչպիսի խանդով են վերաբերվելու Ադրբեջանն ու Թուրքիան, իրենց հերթին փորձելով անել առավելագույնը Հայաստան-Սաուդյան Արաբիա հարաբերության արդյունավետությանը խոչընդոտելու համար։ İhakke Թուրքիան իր հերթին ունի խնդիրներ Սաուդյան Արաբիայի հետ, որոնք առավել սուր բնույթ ստացել էին դեռևս 44-օրյա պատերազմի օրերին։ Սաուդյան Արաբիան անգամ արգելեց թուրքական ապրանքների մուտքը երկիր, իսկ ամիսներ անց էլ կայացրեց թուրքական դպրոցները փակելու որոշում։ Այդ ամենով հանդերձ հարկ է նկատել, որ Հայաստան-Սաուդյան Արաբիա հարաբերությունը պետք է զարգացնել ոչ հակաթուրքականության առանցքային տրամաբանությամբ։ Այստեղ եթե կան անգամ ընդհանուր շահեր, միևնույն է, Հայաստանի համար տարածությունը սահմանափակ է։ Հետևաբար հարկավոր է աշխատանքը կառուցել այնպիսի օրակարգի վրա, որը ոչ թե միտված է ինչ-որ ուղղության դեմ, այլ դեպի որևէ հեռանկար։ Միաժամանակ իհարկե ուշադրության է արժանի թերևս երկու հանգամանք, դրանցից բխող երկու հարց. Արդյոք տեղի կունենար Հայաստանի նախագահի առաջին այցը Սաուդյան Արաբիա, եթե չլիներ հայտնի հանգամանքը, Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի անձնական հարաբերությունը եւ բարեկամությունը Սաուդյան թագավորական ընտանիքի հետ? Հայաստանի նախագահն ինքն է տարբեր առիթներով բարձրաձայնել, որ նախկին տարիների գործունեության ընթացքում մտերմացել եւ ընկերացել է արաբական տարբեր երկրների մի շարք առաջնորդների հետ։ Մյուս հանգամանքը, արդյոք Հայաստան-Սաուդյան Արաբիա առաջին այցը հնարավոր է դարձնել այն բանից հետո, երբ պատերազմի միջոցով Ադրբեջանը այսպես ասած փոխեց ստատուս-կվոն իր օգտին, ինչից հետո Սաուդյան Արաբիան համարեց, որ Ադրբեջանը չի կարող դժգոհություն ունենալ Հայաստանի հետ հարաբերության հարցում քայլերի կապակցությամբ։ Բոլոր դեպքերում տեղի է ունեցել իսկապես կարևոր եւ անգամ պատմական իրադարձություն, որին պետք չէ իհարկե տալ տիեզերական իմաստ։ Սակայն աշխատել երկկողմ դիվանագիտական հարաբերության հասնելու և տնտեսակ-քաղաքական շահերը մերձեցնելու ուղղությամբ։